Գոյություն ունի քայլերի հերթականություն, որոնք պետք է անել, որպեսզի գործը ամեն հավանականությամբ վերջանա լավ ավարտով վերջանա։ Վարիկոցելեի հետևանքով առաջացած սերմի որակական փոփոխությունները մինչև այսօր բժշկության մեջ վիճելի հարցի կարգավիճակում են գտնվում, որտեղ մենք պրակտիկայում հանդիպում ենք այնպիսի դեպքերի, երբ կա ծանր աստիճանի վարիկոցելե, բայց չկա սերմի որակական հատկանիշների փոփոխություն, և հակառակն ենք հանդիպում, որ կա թեթև աստիճանի վարիկոցելե, բայց կա սերմի որակական հատկանիշների իջեցում։ Սա նշանակում է, որ եթե արված են բոլոր հետազոտությունները, բացառված են բոլոր պատճառները, որտեվ տղամարդու մոտ սերմի որակի իջեցման համար կարող են բազմապիսի պատճառներ քննարկվել։ Հաճախ մենք պրակտիկայում հանդիպում ենք, որ տղամարդուն ուղղակի արել են սերմի որակական հետազոտություն, տեսել են սերմի որակը շատ վատն է, ասել են մեծ սոնոգրաֆիա անցի, անցել են, տեսել են վարիկոցել եկա, ահա վсё, պետք է միանգամից արդեն վիրահատություն անել։ Չի կարելի նման բաներ անել։ Առաջնահերթ պետք է ստուգել ինֆեկցիաների առկայությունը, 1. Պետք է ստուգել հորմոնալ ֆոնը տղամարդու մոտ ինչ վիճակում է գտնվում, և պետք է ստուգել որոշակի գենային հիվանդություններ, խրոմոսոմային հիվանդություններ, որոնց դեպքում նույնպես կարող է իջնել սերմի որակ։ Ամենակարևորը, պետք է ուշադրություն դարձնել նաև քաշի վրա, մետաբոլիկ համախտանիշը և մնացած այլ տեսակի նյութափոխանակային խանգարումները, որոնք հորմոնալ տեսանկյունից կարող են բերել սերմի որակական հատկանիշների իջեցման։ Եվ եթե բոլոր պատճառներն այս պարագայում բացառվում են, և վերջին հույսը, այսպես ասած, մնում է վարիկոցել են, որ դա է պատճառը սերմի որակական հատկանիշների իջեցման, միանշանակ քննարկվում է վարիկոցելեի վիրահատության հարցը։ Վարիկոցելի հետ կապված հարցերի պատասխանները հեշտ է ստանալը։ Արվում է սերմի որակական քննություն մինչև վարիկոցելեի վիրահատությունը։ Վարիկոցելեի վիրահատությունից հետո առաջիկա 3 ամիսների ընթացքում դեռևս չարժի կրկնել սերմի անալիզը, կարելի է 3-4 ամիս հետո, վիրահատությունից սկսած 3-4 ամիս հետո կրկնել սերմի անալիզը և հասկանալ, թե ինչ տարբերություններ կան։ Երկու տարբերակն էլ հնարավոր է։ Վիրահատությունից հետո դու կարելի է ըստ բժշկի հայեցողության ընդունել տարատեսակ վիտամինային կոմպլեքսներ, որոնք նախատեսված են սերմի որակի բարձրացման համար, և չընդունել ուղղակի սպասողական տակտիկա անել։ Դա կախված է զույգի տարիքից, մենք ինչքան ժամանակ ունենք, ինչքանով է զույգը ստապում հղիության առումով, այդ դեպքում նոր որոշվում է վիտամինային կոմպլեքսներ անմիջապես նշանակել, թե վիրահատությունից հետո սպասել մի քանի ամիս և տեսնել արդյունքը վիրահատության։ Այնպես որ ես կարծում եմ, քայլերի ճիշտ հերթականության դեպքում դուք չեք բախվի որևէ տեսակի խնդիրների հետ։ Ձեզ ընդամենը պետք է ճիշտ մասնագետների հետ աշխատել, որտեղ սերմի որակական հատկանիշների բարձրացմամբ ուրիշ մասնագետ է զբաղվում, վիրահատությունով ուրիշ մասնագետ է զբաղվում, և այսպես շարունակ։